Այդ ավորդներ հիմա գնում եմ արագարակ խանութ, մի այդ շորի խանութ կա, տենց գնում եմ տենամ մամային, մաման շոր է ուզել, տենամ գինդի չկանեմ, ակ գինան ատկա հարցնեմ ուղակի չեմ ապնելու, հեմ ինչ եմ իշում ձեզասում եմ պատմել եմ շուտոքություն Գառնին ու Գեղարդն էլ տաճարներ են, չէ՞ք մենակ Գառնին ու տաճար, Գեղարդը ինձ եկեղեցինը, ովքեր չգիտեն, Գեղարդը եկեղեցինը, ես Գեղարդը եկեղեցինը, նրանով եմ հիշում, որ իրա մեջ կա ջուր, որ առողջարարը, այդ ջուրն է իմ հիշողությունների մեջ մնացել, ու այնտեղի ամենասկզբում ճիշտ է այդ ամեն ինչ սաղ, այդ ինչպես են ասում, Մորածան, քրիստոնեական չի էլի այդ ամեն ինչը, հավատացյալներ էլ չեն, ովքեր են, չեմ հիշում, մի խոսքով հենց կհիշեմ, կգրեմ ներքևում, նկարագրությունների բաժնում կգրեմ այդ անուն բառը, իրանք քար են գցում ու մի անգամ այդ ամենը, առաջին գցածից այդ քո գցած քարը, այնտեղ լիքը քարեր կա ունու պատերի պատա, պատի վրա լիքը տենց նեղեր կա, եթե քարը գցում ես ու քարը հասնում է, ընկնում է, հետ չի ընկնում քո մոտ քարը, ուրեմն քո երազանքը պիտի կատարվի, չեմ հիշում ինչն ասում է դրան, բայց հաստատ քրիստոնյաներ չեն ու ոչ էլ հավատացյալ, ինձ հիմա հարագարյա գնում պետք է գնեմ հրապարակ, այդ չինանալ իրավի խաշմերով պետք է գնեմ, այդտեղ արդեն հրապարակում եմ, սաղ ինձ են նայում, ինչ անում, ու գիշտին է, վիդյո է նկարում, ինք իր այդ խոսումը, ես տնց բաների չեմ նում, դով, ասենք ես իրում եմ այս աշխատանքը, ասենք ես ամեն ինչը, ու իմ ուզածը անում եմ, ուղակի կան մարդիկ, տենց իսերով էլ, տենց անումները չբացեմ փակագծերը, կան մարդիկ, որ նախան ձելուց, չգիտեմ, տենց բաներից սկսում են ավելի շատ ունենց անել, որ դու վիրավորվես, ավելի շատ ունենց անել, որ դու հասկանաս, որ էտի լավը չի, տենց չէ ամոթը, ու տենց բաներից ես չեմ նալում, ու տենց մարդկանց է փորձում եմ քիչ շփվել։ Ես ինձ մարդիս ես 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 ես